Վարդան ջան, դու ուղղակի քեզ ասել են, որ երգում ես, ուզում ես փորձել, թե իրոք ունես նպատակ երգիչ դառնալու, մեծ բեմերին երգելու, ունենալու երկրպագուիներ, որ քեզ թռնեն պաչան։ Դե չէ։ Երկար արտիստ ենք պատասխանեցի։ Երազանք ունես կապված բեմի հետ, երգիչ դառնալու հայտին։ Դե հա, փոքրուց եմ երազել դառնալ երգիչ։ Հասկացա։ Լավ, ինչ տիպի երգեր ես սիրում։ Էստրադային ջան։ Այս մասնակիցը չունի ընկեր եւ հարազատ իր հետ եկած, դա նշանակում է, որ ես մենակով հիմա պետք է նստեմ ստեղ տխուր։ Ինչ տիպի երգեր ես կատարելու։ Կատարելու եմ Էլիդար Տալգատվի Պալյոբիլ կատարում։ Դե լավ, Արթան ջան, ուրեմն լսում ենք, թե ինչպես ես կատարում։ Սենց երկա։ Հո, ոնց որ մեզ հետաքրքիր պահեր են սպասվելու։ Ոտի նոշ պրաշլա, իվասնե ու բիցիլիա, բուտա մի ստաբոյ ու սնովազ մեզ ես, իմայա դուշա, զլիցել է վիսակո, Poker Britva unek na Poker Britva tak Imaya dusha zlitela visato kolka eto soni mini vmeste Palubil palubil nas vayubi tu Palubil palubil buket lupia padarits khachu Palubil palubil zlitela nismagu Не просто родная, я тебя прошу. Солнце встало, и вас исключаю я. Жаль, что рядом нет тебя, любимая. Да, рядом нет. Я постараюсь начать честное. Только знать сердце навсегда. Солнце встало, и расцвучаю я. Солнце встало! Я любимая. Я постараюсь начать честное. Только знать ты сердце навсегда. Чего об этом? Полюбить, полюбить, на свою беду. И букет любви я подарить хочу. Разлюбить, разлюбить я не смогу. Не просто родная, я тебя прошу. Полюбить, полюбить, на свою беду. И букет любви я подарить хочу. Разлюбить, разлюбить я не могу. А там где мы, Джек? Не просто родная, я тебя прошу. Солнце встало. Полюбить, полюбить на свою беду. И букет любви я подарить хочу. Разлюбить, разлюбить я не смогу. Не брата родная, я тебя прошу. Ինձ թվում է, այս մասնակիցը միանշանակ գիտի Մետալիկա խումբը։ Շնորհակալություն։ Վարդան ջան, որ ասեմ, շատ վատ էր, շատ վատ էր, բայց ձայն ունես, նենց չի, որ արագ սիրվեցիր, այդ էլ զգացի։ Գմփացրեց։ Դա դալիճը տրակցրեցիր։ Վարդան ջան, ո՞նց ես։ Լավ։ Լավ ես, այդքանը։ Անդրե։
Գիտես ինչն է հետաքրքիր, այն ովքեր որ ծիծաղում են օրինակա, Վարդանից լավ են ռուսերեն խոսում, ինձ ուղղակի հետաքրքիր։ Դա թող Վարդանը հիմա Գյուրջին են հետ ռուսերեն խոսում։ Գիտես ինչն է հետաքրքիր, երբ որ այստեղից կարծիքներ ենք հայտնում, ինչ որ կամ ժպտում ենք, դες իրենք ոչ մեկ չդիմացած հատուկ այսպես դիտում էի, որտեղ դեպք եղել է, որ ես այստեղ նստած չեմ դիմացել, ուղղակի ծիծաղացել եմ եւ շատ քննադատվում էր։ Դա օրինակ ես էլ հիմա ուզում եմ ձեզ քննադատեմ։ Ծիծաղալու էր, չէ՞։ Ինչի չեք զսպել ձեզ։ Կամ օրինակ ինքը հիմա ռուսերեն սխալ ընտրություն ա արել, որոշել ա ռուսերեն երգի, բայց սխալ ա արել։ Դու պիտի հայերեն երգեր, որովհետև ռուսերեն քո լեզուն չի։ Իսկ դու առօրյան ռուսերեն խոսում ես։ Պետք չխոսաս, չխոսաս։ Չէ։ Okay, դիսանը։ Այսքան դու լավ երգեցիր։ Չգիտեմ։ Բայց հոգով երգեցիր, այդքան բան։ Անդրե, մի հուզվի, մի զուր էներգիա կորցրա։ Ոչ։ Շնորհակալություն։ Քանի որ ես կողմնակից եմ, որպեսզի օրիգինալ մասնակիցներ լինեն մեր նախագծում, ես քեզ ասում եմ այո։ Շնորհակալություն։ Սերգեյ Դանիլյանի հոգին է, ինչ էլ գովը։ Ես կարծում եմ, որ քո մասնակցությունը պրոյեկտին մյուս փուլում ավելի շատ քեզ կվնասի, քան թե կօգնի, դրա համար ես ասում եմ ոչ։ Շնորհակալություն։ Վարդան ջան, ես չնայած նրան, որ դու շատ մեծ էներգիա ես տվել, խուլու եք լեսի նման ասել կրտնել ես, բայց միևնույնն է, ես ասում եմ ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ոչ։ Չհասկացա, բայց ինչի՞ տղեն, նորմալ երկում են։ Վարդան ջան, արի նստի։ Էս ի՞նչ է դու երկում։ Դե ժուրիս, բողոք չունեմ, նորմալ է ամեն ինչ, չանցալ ջրբուր, կփորձեմ մյուս անգամ։